Անշուշտ սա խայտառակություն է այն ինչ որ տեղի է ունենում կաթողիկոսի հետ, այն ինչ որ տեղի է ունենում սրբազանների հետ, այն ինչ որ տեղի է ունենում մեր ազգային սկզբունքների, ազգային հիմքերի հետ։ Սա ուղղակի խայտառակություն է, ավելի վատ պատմականորեն երբևէ չի եղել եւ այս դատավարությունը ամեն անգամ ասում ենք վերջին կետն է, բայց վերջին կետից ավելի վերջին կետ է հետո գալիս։ Սա այլասերվածության եւ անսկզբունքայնության վերջի կետն է։ Ես էլ սրանից այն կողմ չեմ տեսնում ոչինչ։ Սա միանշանակ եկեղեցու դեմ է եւ անգամ քննարկելու չի, քննարկելի չի սա։ Սա եկեղեցին այսպես ծնկի բերել պետության առաջ, ծառայեցնել պետության եւ կառավարության ինչ որ բաներին, հա, հետաքրքրություններին եւ շահերին, սա սրա մասին է եւ վերջ։ Եկեղեցին անկախ ինստիտուցիա է, որը միշտ եղել է անկախ եւ ինքը օրենքով է արձանագրված իր անկախ լինելը, հենց դրանով էլ ինքը ուժեղ է։